Հա, ամեցեք եկաք։ Հանգիստ, ամենը մեկը ինչ տեղն է նստում։ Համազասպ Ղոյումչյանը 70-անց տարիքում մշտական աշխատանքի է ընդունվել դպրոցում։ Մանկավարժությանը վերադարձել է ավելի քան 20 տարվա դադարից հետո։ Դասվար է եղել, հետո հայերենի ուսուցիչ, դասախոս։ 2000-ականների սկզբին մեկնել է արտագնա աշխատանքի, իսկ հիմա շախմատ է դասավանդում։ Դրա համար նախ վերապատրաստման դասընթացների է մասնակցել շախմատի ակադեմիայում, քննություն հանձնել ու ձեռք բերել դպրոցում աշխատելու իրավունք։ Հետո էլ դպրոցում է մասնակցել թափուր տեղի մրցույթին ու հաղթել։ Բայց այսքան ճանապարհն անցնելուց հետո, երբ դպրոցի դռները նորից բացվել են իր առաջ, կասկածը մի պահ գլուխ է բարձրացրել։ Իսկ եթե չկարողանա, մանավանդ երբ առաջին օրը մտել է դասարան ու տեսել 35 աշակերտներին, որոնց համար շախմատի դաս կազմակերպելը փաստորեն նոր բան էր իր կյանքում։ Այսօր թույլ ես խաղացել դու։ Սովորաբար ուժեղ ես խաղում։ Տես, ինչքան զոհեր ես տվել։ Իսկ դու ամբողջովին չես օգտագործում քո խաղաքարը։ Պետք է այնպես անես, որ բոլոր խաղաքարերը աշխատեն։ Հիմա տես, թողել ես սրանք այստեղ, իսկ նա բավական տես ակտիվացրել է։ Բոլոր գրեթե խաղաքարերը խաղի մեջ են։ Իսկ դու թողել ես 5 խաղաքար անգործ, դրա համար չի ստացվի այն արդյունքը, որով դու սպասում ես։ Ես որ դպրոցը թողել էի մի առ ժամանակ, կարոտով նայում էի, առավոտը 8-ին վեր էի գնում, նայում էի, թե աշակերտներն ինչպես են դպրոց գնում, այսպես սիրտս լցվում էր։ Ես կարոտով մտա դպրոց, առաջի օրը դժվար էր, երկրորդ օրը արդեն հեշտ էր։ Հեշտ էր, երրորդ արդեն օրը հաճելի էր ուղղակի։ Իսկ հիմա, եթե ես դպրոցում արդեն այնքան եմ կապվել, որ եթե ես դպրոց չգամ, արդեն հիվանդանում եմ։ Ասում է, երբ աշխատանքը սիրելի է ու գործում էլ համընդհանուր աջակցություն է ստանում, թե դպրոցում եւ թե ընտանիքում, ամեն ինչ շատ ավելի հեշտ է։ Եվ այսօրվա դրությամբ երբ տեսնում եմ դպրոցական ռեֆորմները, դրանք տեսնում եմ, որ բոլորն ուղղված են երեխաներին, աշակերտներին, ուզում են ամեն ինչ կարգավորել։ Իհարկե կան որոշակի թերություններ, որ մի անգամից չի կարողանում լուծվել, բայց դրանք բոլորն ինձ ոգևորում են, որ ես կարողանամ ավելի ակտիվ աշխատեմ այնպես, որ երիտասարդներին հասնեմ։ Իսկ եթե չհասնեմ, ինձ երևի ներող կլինեմ։ Համազասպ Ղոյումչյանը նկատել է, որ մեծ տարիքում ավելի հեշտ է երեխաների հետ աշխատելը։ Ասում է, նախկին փորձը վերլուծել է ու հիմա ավելի լավ են իրար հասկանում։ Տեսնեմ, պիտի կռահես ինչ որ խաղ կա։ Չգիտեմ, չեմ ասի։ Հավելում է, նոր սերունդը շատ ավելի լավն ու բանիմաց է։ Իհարկե 25-ից 35 երեխայի հետ դասապրոցեսը կազմակերպելն իր բարդությունն ունի, մանավանդ անհատական աշխատանքը։ Յուրաքանչյուր ծանր խնդիր լուծում ունի։ Գտնում եմ որոշակի լուծումներ, որպեսզի ակտիվացնեմ երեխաներին եւ մասնակցում են նրանք մեկը մյուսին են սովորեցնում։ Ես սիրում եմ շախմատի դասերը, քանի որ այնտեղ խաղը արդար է։ Մեր շախմատի դասերը շատ հետաքրքիր են անցնում։ Մենք շախմատ անցնում ենք երկրորդ դասարանից, հիմա 4-րդ դասարան ենք, այո, սովորել ենք։ Դասերին գալիս ենք ուրախ զվարթ, խաղում ենք, զբաղվում ենք, նոր բաներ ենք սովորում, ոնց մատ անել, խաղալը, ով չգիտի սովորացնում ենք։ Համազասպ Ղոյումչյանին դպրոց վերադառնալու միտքը հուշել է նաև աշխատանքային օրենսգրքի վերջին փոփոխություններից մեկը, ըստ որի կենսաթոշակի տարիքը չի կարող հիմք լինել աշխատանքային հարաբերությունները դադարեցնելու համար։ Հետևաբար գործի ընդունվելիս էլ չպետք է խոչընդոտ լինի։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալն ասում է, նախկինում դա թողնված էր աշխատողի ու գործատուի հայեցողությանը։ Հիմա աշխատողների համար սահմանված են հստակ երաշխիքներ։ Կենսաթոշակային տարիքի հասնելը դա վճիռ չի, որ մարդը աշխատունակ չի։ Ռուբեն Սարգսյանը նշում է, Հայաստանը ծերացող հասարակություն ունի, բացի այդ էլ բազմաթիվ ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ տարեց մարդկանց աշխատելու հնարավորություն տալը արդյունավետ է։ Տարիքային հիմքով աշխատանքից ազատելը դա ընդհանրապես եւ խտրականության դրսեւորում է եւ թյուր ընկալում է աշխատունակության վերաբերյալ եւ ակտիվ ծերացման ծրագրի գաղափարի շուրջ նաև նման փոփոխություն ավելացրեցինք աշխատանքային օրենսգրքում։ Փոխնախարարը շեշտում է, աշխատանքային հարաբերությունները դադարեցնելու հիմքերը պետք է լինեն օբյեկտիվ։ Հմտությունների պակաս կամ կարողությունների կամ մարդու աշխատակցի կողմից որոշ կանոնակարգեր չպահպանելու պարագայում կամ այլ հիմքեր, բայց ոչ տարիքային հիմքը, որտեղ դեռ վիճելի է շատ մասնագիտություններում 65 անցը
կարող է X գործողություն ավելի լավ անել, թե 35 տարեկան, թե 21 տարեկան։ Տարիքի պատճառաբանությամբ աշխատանքային հարաբերությունները չդադարեցնելու օրենսդրական դրույթը չի վերաբերում հանրային ծառայողներին կամ քաղծառայողներին։ Պաշտոնյան ասում է, հիմա նախապատրաստվում են ու հավանաբար այդ ոլորտում նույնպես տարիքային սահմանափակումները շուտով կվերացվեն։ Առավոտյան ենք որոշակի աշխատանքային ներքին քննարկում ունեցել, որը ըստ այդմ դերերի բաշխում, ֆունկցիաների ու ընդհանուր մոտեցումների մասով, որ ընթացս արդեն քննարկում կունենանք։ Իսկ թե ինչու տարիքի պատճառով մարդուն գործից չազատելու պահանջը չի սահմանվել միանգամից բոլորի համար, նախարարի տեղակալն ասում է, աշխատաշուկան նախապատրաստելու խնդիր կար։ Բացի այդ, դա չէր արվելու մեկ իրավական ակտի փոփոխությամբ, այլ այդ փոփոխությունների կարիքը լինելու էր տարբեր ուղղություններով։ Պատգամավոր Զարուհի Բաթոյանը նույն հարցին անդրադառնալով նշում է, տարանջատումն իհարկե ճիշտ չի համարում ու կողմ է բոլոր սահմանափակումների վերացմանը։ Ցավոք մենք պետական համակարգում հանրային ծառայության ոլորտում շատ սահմանափակումներ ունենք եւ տարիքով սահմանափակված եւ նույնիսկ հաշմանդամությամբ եւ սա իսկապես խտրական մոտեցում է։ Դրանք ես կարծում եմ, որ մենք ժառանգել ենք, այսինքն այս համակարգը ժառանգել ենք եւ դրանք վերանայման կարիք ունեն։ Բայց քանի որ դրանք շատ ամուր են, այսպես ասեմ, համակարգում եւ բավականին մշակույթ է ձևավորված, մոտեցումներ կան, երբեմն վախեր կան, կարծրատիպեր ունենք մենք ինքներս, նույնիսկ որոշումներ կայացնողներս, հետեւաբար ես կարծում եմ, որ որոշ ժամանակ այնուամենայնիվ կպահանջվի որոշակի քննարկումների համար։ Զարուհի Բաթոյանը կարծում է, հատկապես ծերացող հասարակությունում մարդուն պետք է աշխատելու հնարավորություն տալ այնքան, քանի դեռ նա կարողանում է աշխատել, ստեղծագործել, բարիք ստեղծել։ Այս կարևոր է, կարծում եմ, այն հանգամանքը, որ աշխատանքի հնարավորությունները մարդը պիտի ունենա ոչ թե տարբեր հանգամանքներից ելնելով, մասնավորապես օրինակ հաշմանդամությամբ պայմանավորված, սեռով պայմանավորված, տարիքային որևէ խմբով պայմանավորված, այլ իր հմտություններով եւ գիտելիքներով եւ որքանով է պատրաստ եւ ունակ աշխատելու։ Հետեւաբար մենք այս պիտի հաշվի առնենք եւ նաեւ մեր աշխատանքն է որպես օրենսդիր մարմին, որպես կառավարություն հնարավորինս շատ պայմաններ ստեղծենք այդ ինքնադրսևորման համար։ Պայմաններ ասելով նկատի ունի ինչպես օրենսդրական փոփոխությունները, այնպես էլ վերապատրաստումները, նոր մասնագիտացման հնարավորությունները։ Մարդիկ պիտի կարողանան նաև տարիների ընթացքում ինչու ոչ փոխելու իրենց մասնագիտությունը, զբաղմունքը, ոլորտը, համատեղելու երբեմն։ Եվ դա չպետք է լինի այսպես շատ կարծրացած։ Մենք սովոր ենք, որ մասնագիտությունը ընտրում ենք կյանքի համար։ Այս իմաստով կարևոր է համարում դպրոցում շախմատի ուսուցիչ աշխատող Համազազդ Ղոյումչյանի օրինակը։ Եթե նույնիսկ 70 տարեկանում մարդը կարողանում է նոր հմտություններ ձեռք բերել, փոխել ոլորտը եւ ինքնաբավ զգալ իրեն եւ հաճույք ստանալ իր աշխատանքից, ապա սա հնարավոր է շատ շատերի դեպքում։ Համազազդ Ղոյումչյանի դեպ դպրոցից բացի այլ աշխատանք էլ ունի։ Աննա Զախարյան, Ժիրայր Հաբետյան, Կիրակ Նորյալ ուրեր։